Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ կրկին հիշեցնել, որ այն նախագիծը, որը բերել է ընդդիմադիր խմբակցությունը, Հայաստան խմբակցությունը, վերաբերում է մարդկանց առողջությանը և անվտանգությանը։ Իհարկե, այստեղ հղում կատարվեց սոցիալական խնդիրներին, սոցիալական անապահով խավին, և հիմնականում իմ ելույթի նպատակը սա է, ելույթիս պատճառն էլ սա է, որ մենք ցավոք, չգիտես ինչու, իհարկե նկատի ունենալով, որ այս մարդիկ կարող են լինել այդ խմբում, բայց դեռևս պարզ չէ, որքան հասկացա, արդյոք տաքսի վարողներն են, թե այլ մարդիկ, մենք այնուամենայնիվ ավելի քիչ ակնկալիքներ ունենք կարգապահության իմաստով կամ իրավունքներին, օրենքին հետևելու իմաստով անապահով խավից կամ այն մարդկանցից, ովքեր աշխատում են և դժվարությամբ են իրենց գումարը վաստակում, քան մյուսներից, ովքեր գուցե հեշտությամբ կարող են վճարել տարբեր տուգանքներ։ Այս իմաստով կարծում եմ, որ հակառակը, սա նաև պետք է խոսի այն մասին, որ գուցե հենց անկարգապահությունն է, որ ավելի լուրջ սոցիալական խնդիրներ կարող է բերել, որովհետև կարգապահությունից է սկսվում նաև, հա, չեմ վախենա ասել, բարեկեցությունը, աշխատանքային կարգապահությունը, և ով է ասում, թե տաքսի, ուրեմն, ծառայություններ մատուցող անձինք պետք է ավելի նվազ կարողություններ, հմտություններ և կարգապահություն ունենան։ Հակառակը, ներողություն, ես վստահ եմ, որ այսօր այն տաքսի ծառայության վարորդները, որոնք հատկապես պահպանում են կանոնները, ավելի մեծ հարգանքի են արժանանում, հատկապես, ուրեմն, իրենց են քաղաքացիների կողմից ու մատուցում են այդ ծառայությունները, երբ նշում են, որ իրենք օրինակ չեն կայանի այստեղ, այս կամ այն խախտումը չեն անի, իօգուտ ուրեմն հաճախորդի, որովհետև դա հակասում է այդ կանոններին։ Ես ուզում եմ, որ այս մասով մենք չնվազեցնենք մեր պահանջներն ու ակնկալիքները սոցիալապես անապահով խավից կամ այն մարդկանցից, ում կարծում ենք, որ ավելի դժվար են վաստակում իրենց աշխատանքը, և մյուս կողմից պարոն Մանուկյանի բերած օրինակին եմ ուզում անդրադառնալ, երբ նշվեց, որ այն մարդը, որ պատմում էր, հա, թե առաջ ջիպը մեր վրա էր քշում և մենք ոչինչ չենք կարողանում ասել, հիմա մենք ենք քշում օպելով, իրենք ոչինչ չենք կարողանում ասել, սա հակասում է հենց ձեր բերած, ուրեմն, ձեր բերած օրինակը հակասում է սրան, որովհետև այո, հենց բալային համակարգն է, որ պետք է վարքագիծ ձևավորի, և անկախ նրանից մարդը օպել է վարում, ջիպ է վարում, թե օրինակ հաշմանդամություն ունեցող անձի անվասայլակ, ինքը պիտի հետևի կանոններին, կանոնները բոլորի համար են, և սրանք առաջին հերթին իմ կարծիքով ձևավորում են վարքագիծ։ Շնորհակալություն։